մի հոգի մարդ եմ ես տեսնում, որ կարելի համարել, որ ինչ որ մի բան կարա անի ես քաղաքի համար, հա, օրինակով կենտրոն վարչական շրջանի նախկին ղեկավարը Վիկտոր Մնացականյանը, հա, ինչ արա, ես օրինակ այդ մարդուն, երբ որ ինքը այդ վարչական շրջանի կենտրոն վարչական շրջանի ղեկավարը եղել, տեսել եմ բեջիկը դոշին Երևան քաղաքում պատտտելուց, քաղաքացիների, ասենք, հոգսերը լսելուց։ Օրինակ տեսել եմ, որ կարծեմ իրա հարազատներ, թե իրա բարեկամներ, Ջանիբեկյան Արտուրի կաֆեն քանդեց, իրա Հորաքրոջ տղան էր, Մորքուրի տղան էր, չէ՞ կարծեմ, չեմ հիշում, այդ Ջազվե կաֆեն, որ քանդեց։ Այսինքն սկզբունքային մարդ է պետք, որստեղ մերոնք, ձերոնք, պապա, մամա, քավոր, սանիկ, սենց բաներ չլինի, հասկանում եք։ Օրենք նշանակում է բարձրագույն իշխանության մշակած սահմանած կարգ, որով պետք է առաջնորդվեն բոլորը, միչև նման մարդ չլինի, այդ կլինի քաղաքապետ, այդ կլինի վարչապետ, այդ կլինի, չգիտեմ, ինչ գործի որ կլինի, սկզբունքային մարդ պետք է լինի, հասկանում եք, կերպարը պետք է համապատասխանի, բայց ինչ որ ես չեմ տենում դաշտում, մի այդ մի մարդուն եմ, ես իմ ընտանիքի անդամներով գնալու եմ իրեն ընտրեմ, ինքը ոչ մորքուրիս տղենա, ոչ չգիտեմ, ես բոլոր այդ նորմալ հարաբերություններ ունեմ, բայց ամեն դեպքում տեսնում եմ իրեն, այս դաշտում եղած մարդկանցից, թող ինձ ներեն բոլորը, Աստված իրանց տունը օրհնի, թող ուրիշ գործով զբաղվեմ։